Եվ օգնյան դուք վարշավենը, որ Ալանավայրում անցկաց տարիների խնդիրներ են եղել, ցանկանալի մանրամասային ինչ խնդիրների մասին ունեն խոսք, եւ ընդհանուր շատ է ասում, որ Ալանավայրերում քրեակատարական հիմնարկներում ասում է թիվ խնդիրներ կան, դրանց մասին ծերի քիչ ասիկ։ Ես սկզբնական շրջանում, երբ որ ազատազրկված եմ եղել 14 թվականի հունվարի 28-ից, գտնվել եմ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում և գրեթե բոլորին էլ հայտնի էր, որ Նուբարաշեն քրեակատարողականը այդ ժամանակ եղել է ծանրաբեռնված դատապարտյալների քանակով ու փաստորեն ծանրաբեռնվածության պատճառով ես քնելու իմ 8-ժամյա գիշերային քնի իրավունքից, որը նախատեսում է քրեակատարողական օրենսգիրքը, դատապարտյալը ունի 8-ժամյա գիշերային քնի իրավունք։ Այնտեղ չի ասում ուղղակի 8-ժամյա քուն, այնտեղ պարզ նշված է գիշերային քուն։ Ես զրկվել եմ այդ հնարավորությունից տևական ժամանակ 1 տարի եւ գրեթե դրանից ավել, ու փաստորեն ծանրաբեռնված եղել խոցը 15 հոգի, 17 հոգի, 14 հոգի, ուտեղ չի եղել, և ցերեկներն եմ այդ գիշերվա քունը փորձել լրացրել, բայց դա թողել է իր հետքը, ասում ես դրա գիշերը չքնելու պատճառով ցերեկներն եմ փորձել քնել, ու դա ինձ թվում է իր անջնջելի հետքն է թողել, որտեղ քնի բացակայությամբ առաջանում են մի շարք առողջական խնդիրներ, նյարդային խնդիրներ, հոգեբանական խնդիրներ, շատ խնդիրներ առաջացնում չքնելը ու թողում իր անդառնալի։ Դա միայն ձեր խցում էր այդ խնդիրը, թե հարակից խցելու։ Կարելի էր ասել, որ հարակից խցելու եւս կար է ծանրաբեռնվածության խնդիրը, բայց ես կոնկրետ խոսեմ այն խցի մասին, որտեղ պատիժ։ Որ խցում է։ 62 խցում եմ եղել, 17 խցում եմ եղել Նուբարաշեն քրեակատարողականի և եղել է ծանրաբեռնված խուցը, որի պատճառով 8-ժամյա գիշերային քունը այդ պատճի կրման սկզբական հատվածը 2.5 տարի որոնտեղում էլ, բայց հետո երբ որ տեղափոխվել է Արմավիր քրեակատարողական հիմնարկ, այնտեղ արդեն ամեն ինչ կարգավորվել է և ընկել իրավունքի մեջ, քնելու խնդիր այլևս չի եղել, ամեն ինչ լավ եղել։ Ձեր խցումը շատ 15-ից ավելի կարանավոր եղել, հա՞։ 15-17 հոգանոց նախատեսված խուց է, դրված է 2 հարգանի։ Այսինքն հերթափոխով է։ Հերթափոխով են քնել, այո, հերթափոխով են քնել, այո։ Եվ սնունդի որակին էլ պետք է անդրադառնալ, որ սնունդի որակը վատն է եղել։ Չեմ ասում շատ վատն է եղել, վատն է եղել, որ տեսականի առումով, որակի առումով, համի առումով, թե Նուբարաշեն և թե Արմավիրի քրեակատարողական։ Իսկ չափաբաժինը նորմալ է։ Չափաբաժինը, այստեղ չափաբաժինը հստակ կա սահմանված, ինչքան պետք է լինի։ Հստակ է սահմանված, չափը, չափի շատ ու քիչի խնդիրը չի, խնդիրը դրա համն է, որակն է, բաղադրիչները, որով պատրաստվում է սնունդը, այն դժգոհ եմ այդ տրամադրված սնունդից և տեղորայքի, ասենք, պահելում, ասենք, տեղ ես ուզում, այդ օրը այդ տեղը չկա կամ և այլ, այնս տեղը, որ ասենք, այդ պահին այդ տեղը չկա, ասենք, չեմ ասում ընդհանրապես չեն տվել, տվել են, ասենք, բայց լիարժեք չի, այնտեղ այս պահին չգիտեմ, գուցե բարելավված լինի վիճակը, բայց այս ժամանակատված, որ ես պատիժ եմ կրել, տեղորայքից որոշ չափով դժգոհություններ ունեմ, բայց այնպես էլ չի, որ ընդհանրապես չի եղել տեղորայք, եղել է ուղղակի ոչ լիարժեք, այսպես ասած, իսկ սննդից էլի ասեմ, որ դժգոհություն ունեմ և Նուբարաշեն Արմավիրի քրեակատարողական հիմնարկում տրամադրվող սննդի որակից, հիմա չգիտեմ, գուցե իմ պատճի գրումից հետո բարելավված է վիճակը, ես պահին չգիտեմ, ես ասում եմ, որ իմ պատիժ կրելու ժամանակահատվածի մասին իմ կարծիքն եմ արտահայտում, մի գուցե մյուսի համար դա լավ է, ինձ համար լավ չի, որակից դժգոհ եմ։ Խնդրեմ խոսիք նաև Ալանավայրում տիրող վարքերի մասին,
շատ էին լսում, հա, այնտեղ որ, չգիտեմ, ճշումներ կան կալանավորների վրա, մեկը մյուսի կողմից ինչպիսին էր օրինակ։ Դե ես այդ մասին այսպես ասեմ, որ ես եղել եմ խցում մենակ ու Ինչքան ժամանակ էիք միայնակ եղել, որ գրեթե 1 տարի։ Որտեղ նշվեք 15-17 հոգով էիք քնել։ Էդի Նուբարաշենք հրաժարվել։ Հա, դու խոսում ես երկու ԿԿՀ-ների բարքերի մասին։ Չէ, բարքերը ես աշխատել եմ այսպես, շփվել դրական բարքագիտ ունեցող դատապարտյալների հետ, իսկ այն մարդիկ, ովքեր ունեն բացասական բարքագիտ, չեմ ուզեցել, չեմ շփվել։ Որը կոնֆլիկտ չի եղել։ Չէ, կոնֆլիկտ չի եղել, այնտեղ հնարավոր կոնֆլիկտները, ենթադրյալ առաջացող կոնֆլիկտները անմիջապես հարթվել են վարչակազմի կողմից։ Այդ առումով դժգոհություն չունեք։ Այդ առումով դժգոհություն չունեմ, չէ։ Շատ լավ, շնորհակալություն։